Rusați lezvi ev grecanuțian aveli can 800 rusuțici, dom Moscvi, mășacutain, gorțarara can, kentronum, vețoria vera patrastume anțel. Orenki pahanjov usuțici nere, hing tarin mec, petke vera patrastven, ev stanan anrajeșt creditner. Ceaporoșici nere ev țăragire, hastatume nahararuțiune. Мы будем продолжать данную переподготовку. Վերա պատրաստում է շարունակական է լինելու։ Կտեսնենք ինչ դիտողություններ կան, կշտկենք ու առաջ կշարժվենք։ Դա շատ կարևոր է, որովհետև Դոմ Մոսկվի կենտրոնն առանձնահատուկ ուշադրություն է դարձնում կրթության ոլորտին։ Վերապատրաստման ծրագիրը բաղկացած էր երկու մասից՝ առարկայի դասավանդման մեթոդիկա և հետազոտական աշխատանքի վարման սկզբունքներ։ Մանկավարժական գիտությունների դոկտոր Ելենա Յադրովսկայան ասում է, որ վերապատրաստման ընթացքում ոչ միայն դասավանդել, այլև սովորել են հայ ուսուցիչներից։ Երկրորդ անգամ եմ Հայաստանում, միշտ մեծ ոգևորությամբ եմ գալիս։ Դասընթացը լավ էր կազմակերպված, ամեն ինչ հստակ ու ճիշտ ժամանակին։ Ուզում եմ ընդգծել հայ ուսուցիչների կրթվածության տեքստին զգուշորեն վերաբերվելու, իրենց երկիրը սիրելու ու ռուսական մշակույթով հետաքրքրվելու հանգամանքը։ Հետևաբար կարծում եմ, Ռուսաստանի ուսուցիչները նույնպես հայ գործընկերներից սովորելու բան ունեն։ Երևանի 53 դպրոցի ռուսաց լեզվի և գրականության ուսուցչուհի Հրիպսիմե Հարությունյանն ասում է, որ վերապատրաստումը լավ առիթ էր առարկայի դասամատման նոր մեթոդներին ու աշխատանքային նրբություններին առաջին ձեռքից ծանոթանալու համար։ Այստեղ ստացած գիտելիքները կփորձենք կիրառել մեր աշխատանքի մեջ։ Խոսել ռուսաց լեզվի կարևորության մասին կարծում եմ անիմաստ է, քանի որ դա մեր աշխատանքն ու հացն է։ Վերապատրաստում անցած բոլոր ուսուցիչները եզրափակիչ թեստ հանձնելուց հետո ստացել են նախարարության սահմանած 5 կրեդիտը։ Դասընթացի ավարտին նրանց տրվել են մասնակցության վկայագրեր։ Սևակ Վարդումյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։